Ողջույն. Համաձայնեք, որ երբեմն ամենակարևոր պահերին ճիշտ որոշում կայացնելը շատ դժվար է, հատկապես երբ այդ որոշումից կախված է մի ամբողջ ապագա. X-Factor-ը այսօրվա օրագրում Վիկտորիա Գասպարյանի պատմությունն է. Դիտենք. Բարև ձեզ. Ձեզ էլ բարև. Ես Վիկան եմ, Գասպարյան, 16 տարեկան, մի քանի օրից կլինեմ 17, քաղաք Գյումրի. Քաղաք Գյումրի, շատ լավ. Որտեղ եք սովորում? 12-րդ դասարանում եմ, այս տարի վերջի տարինա. Ավարտել եմ երաժշտական դպրոց, վոկալի և դաշնամուրային բաժինները, ու երգում եմ Տիրամայր Հայաստանի երգչախմբում, Ռոբերտ Մտքելեմ հայրիկիցս, հայրիկս նվագում է կիթառ ու երգում է, շատ գեղեցիկ ձայն ունի. Հայրիկին միշտ խնդրում էի, որ ինձ նվագել սովորեցնի, բայց ասում էր, հավեսը չունենք։ Ու այդպես ասեցի, որ հավեսը չունես, ուրեմն երաժշտական դպրոց եմ գնալ։ Այդպես ընդունվեցի երսի զորով։ Համերգների եմ մասնակցել, բենդ ունեմ նաև Գյումրիում, ռոք բենդ, մեզ ճանաչում են արդեն, համերգներ ենք տալիս, խումբը հիմնադրվել է այս տարի, փետրվարին։ Սպառը ես չի եմ, բամ, բամ, բամ։ Մեկը նվագեցնեք։ Խմբի անունը Flying Souls է, այդ նշանակում է փախչող հոգիներ, մենք իրականությունից ենք փախչում։ Ռոքի մեջ ենք հիմնականում ալտերնատիվ նաև։ Հիմա քովերներ ենք անում, բայց շուտով նաև գրելու ենք մեր երգերը։ Տեխնիկական խնդիրներ ունենք, իրոք բենդի հետ կապված, ասենք դինամիկ, ջեք, միշտ եղել են այդ խնդիրները, միշտ ուրիշ տեղերից գտել, բերել ենք, բայց էլի մենք սիրում ենք էլի այդ աշխատել թեկուզ վատ դինամիկներով, բայց մենք համերգ նվագել ենք բոլորով։ Երաժշտություն ինձ համար ուրիշ աշխարհ է, որ ես բեմին եմ լինում, ես մոռանում եմ ընդհանրապես իմ կյանքի մասին, թե ով եմ ես, չգիտեմ, չեմ սիրում կապել իմ կյանքի հետ։ Շատ եմ սիրում թատրոնը և մտադիր եմ ընդունվել թատերական ինստիտուտ, դերասանական բաժին, միշտ հաճախում եմ Գյումրիի թատրոն, շատ եմ սիրում, ազատ ժամանակս միշտ նվիրում եմ թատրոնին, ուսումնասիրում եմ ինչքան կարող եմ մեր թատրոնը, պատմությունը, ամեն ինչ։ Թատրոնի կողքը մի տարածք կա, որտեղ ես նստում եմ միշտ ընկերներիս հետ, ժամերով նստում ենք, ասենք մութը ընկնում է, բայց մենք չենք ուզում գնալ։ Միայն արվեստն է հետաքրքրում, ճիշտ ասած, ու միշտ լինելու եմ արվեստի մեջ, ծնողները չեն սահմանափակում, ոչ, ուղղակի ամեն անգամ շեշտում եմ, որ ինչ-որ բանի չեմ կարող հասնել, բայց ես չեմ կարծում, որ ինչ-որ բանի չեմ կարողանա հասնեմ։ Նպատակ ունեմ, որ հասնեմ մեծ բեմերի իմ ասպարեզում և թատրոնի հետ կապված և իմ երաժշտության ու իմ ծնողներին ապացուցեմ, որ ես իրոք այդ ամենը սիրում եմ ու կարող եմ ինչ-որ բան անել։ Նվագել ես սիրում շատ, թե երգել, թե և նվագել և երգել։ Հիմա կիթառ եմ նվագում, բայց երգել ավելի հոգեհարազատ է, երգել է ինձ համար։ Շատ լավ, դե երգիր։ Mama knows best way and the Honda որ երեխի կնես Գյումրիում, բայց Thank you.
fight is over after laughter dies and angel cries humanity. It's over to you, insanity. So you, so you feed your vanity, your fantasies and lies. Number, not a name. You don't see, you don't believe it. In the end of the day, you're a needle in a hay. Silence is it, and I'm out of deal with it. Վիկտորիա ջան, դու իրականում չես հնչում նենց հիմա, ոնց որ դու պատկերացնում ես, հնչում ես ու հնչել ես օրինակ սենյակում փորձ անելիս։ Կարողա դա նրանից է, որ տոննա ցածր քեզ համար, առհասարակ երկը այնտեղ չի, որտեղ դու պետք է արկես։ Արի փորձի մի հատ ուրիշ երկ, որ մենք կարողանանք կողնորոշվել։ Ես ինձ, այսինքն ես մինուսը լավ չեմ լսում։ Մոտ արի մոնիտորներին շատ հեռու ես նախ գնում ընթացքում, բայց ուրիշ երկ երկիր։ Որ մի քիչ քո ուրիշ երկ չունեմ պատրաստել, ճիշտ ասած, խնդրում եմ մի հատ էլ դնեք, հա, այս երկը։ Ու ավելի լավ անեմ ձեզ համար առաջարկ, որովհետև հիմա եւս մեկ անգամ որ դնեմ, տոնը չի բարձանալու այդ երկի։ Ինչ եք անցնում ձեր երկերից, որոնք անցնում եք, պարապում եք, ձեր Դավ չի կարող մտայի։ Ուրիշ երկ չլինի։ Դասագրքային երկերից ինչ-որ մեկը չկա, որ կարող եք հիմա երկել։ Ոչ։ Մենակ էս երկը դիտես։ Էլի երկեր գիտեմ։ Միան երկերքի։ Ախը շանս են տալիս, է չի կարի չի ասել։ Չունեմ պատրաստած կներ։ Չպատրաստված երկի։ Անպատրաստից երկի։ Լավ, համոզելու բան չի, չի։ Անպատրաստից։ Շանսը տալիս են, մենք ասում ենք չէ։ Անպատրաստից։ Իսկ այս դեպքում ինքը չի անցնի, հասկանու՞մ եք։ Ինչն է խանգարում, որ չեք ուզում երկել։ Որտեվ էլ երկ չգիտեք իսկապես, թե գիտեք ուղղակի ամաչում եք երկել։ Չէ, գիտեմ, ուղղակի պատկերացրեք եկել եք հյուր բարի լույս շանթի եթերում ու հաղորդավարը խնդրում է ակապելա որևէ բան երկել։ Արդեն կայացած արտիստ եք, ինչ պետք է անեք։ Վերջացավ եթերը։ Լավ, ես հասկանում, դա ձեր իրավունքն է ու ձեր ցանկությունը, որ երկեք կամ չերկեք։ Եթե իհարկե թողնեիք մինչև վերջաբարտեի երկը, ամեն ինչ լավ կլիներ։ Դուք կարծում եք դա, ես դա չեմ կարծում։ Լավ ելույթ չէ, սա Վիկտորիա, ցավոք, տենց զգայական ունեք, զգացվեց, որ սիրում եք երկը, ես երկն եք սիրում, զգում եք, բայց վոկալային ու ինչ չէ, ինչ որ կարող եք։ Կարողա լավ չեք կարող դրանից, կարողա կարող եք։ Ամեն դեպքում ես ելույթից տպավորությունը դա է, որ լավ չէ։ Բնավորությունը լավ բան է, գիտես, ասեմ քեզ, բայց մի պահեր կա, որը պիտի դու ինքդ կարողանաս պայքարես։ Հիմա դու չես պայքարում, այլ տենց ինչ որ դրել ես, չէ ու վերջ։ Ճիշտ է։ Գյումրեցիները տենց չեն, էլի պիտի պայքարեն։ Լավ, դե չենք համոզելու, որ երկես, դու գիտես։ Շանսը տրվել է քեզ, իսկ դու հրաժարվում ես։ Կներեք։ Դու կներես։ Ցավոք ես քեզ պետք է ասեմ ոչ։ Պինդ, ամուր, ասում եմ ոչ։ Սովորեք երկեր, երկեր, երկել եւ այլն եւ այլն եւ եղեք համարձակ։ Ցավոք ասում եմ ոչ։ Իսկ այս ոչերի հեղինակը դու ես, հավատա։ Շատ ափսոս, որ չկարողացա պայքարել։ Դու ինքդ քեզ ոչ ասել։ Դու ինքդ քեզ ոչ ասեցիր։ Ոչ։ Շնորհակալություն։ Դու հասկացա՞ր ինչ կատարեց։ Հիմա եթե ինքը ոստիկ պիտի քեզ ինքներդ եք ասում, ինքը կփարկեր իրավիճակը, իսկ ցենց ինքը տրամադրեց վատ։ Դա սա խարակտեր։
Какая упрямая девочка была. Եթե դու գոնե պատրաստած երեքած մեն դու ունեիր ինչ որ բա կարող էր ակապելա երգել։ Նա եթե չերկեցի ոչ էր ակնհայտ դու դա հասկացա, բայց եթե ինչ որ ուրիշ բան երգեր կփրկեր իրավիճակը։ Ու տրամադրեցի ժոին, թե ինչ որ բա տրամադրվեցին ու ասացին ոչ։ Իսկ ինչ էր քեզ արած գնում։ Դու գոնե մի բան երգեր։ Ուղղակի եթե թողնեի մինչև վերջ ավարտե երգս, ամեն ինչ լավ կլիներ, որովհետև հետո կուլմինացիա էր ապրում երգը, չթողեցին ես ապրել այդ երգի հետ։ Ժույն ամո մեղավոր մտած։ Հասկացիք, չէ՞։ Դա քո կարծիքն է։ Դե լավ, ամենան դեպս։ X Factor նախագիծն է շատ եթերում, լսում է շարունակում է։ Խնդրեմ։ Հավը գնալ այսպես։ Վիկտորիա, ես ունակ հավատում եմ, որ դու ապագայում կդառնաս իսկապես շատ լավ ռոք երգչուհի։ Եվ ես մեր ժյուրի անդամները կնախանձեն քեզ, հաստատ։ Դե, քեզ տեսնեմ։ Դե, հաջողություն մաղթենք ընդհանրապես եւ Վիկտորիային եւ մեր բոլոր մասնակիցներին առայժմ։ Հա, եւ չմոռանաք, հավատացեք ձեր ուժերին։ Այ հիմա բայց